Հրապարակի տեղեկություններով 3 ոստիկանության քրեական վարչության Էջմիածնի բաժնի աշխատակիցների կողմից դաժան ծեցի է ենթարկվել Արթուր Ասատրյանի, ով առավել քան հայտնի է Դոն Պիպո մականվամբ, շինարարության ղեկավարը՝ Մխիթար Հովանիսյանը։ Մեր նկարանող խումբը եղել է Նաիրի բժշկական կենտրոնում, որտեղ այդ պահին հետազոտություն էր անցնում տուժողը։ Նախնական տվյալներով բժիշկները վերջինիս մոտ ախտորոշել են ուղեղի ցնցում, սալջարդեր։ Եկել էին սկզբից մեր խանութ, հարցել էին, որ շինարենք, գործի համար ենք եկել, մորիցս համարն էին ուզել, իմ համարը մայրս ասել է, չեմ կարա տեմ, եթե շինարեք, իր համարը կիմանաք։ Հետո մայրը զանգեց ինձ, ասեց, սենց մարդիկ էին հարցնում քեզի, ինձի հետո եղբորս էին զանգել, այդ համարով հետ զանգեցի, բա Էջմիածնի քրեականից, հա, ուզում ենք քեզ տենանք։ Ասեցի, կմոտիկանամ ես, կգամ բաժին կամ որտեղ է հարմար, ասեց, կարա գաք բաժին, կարա դուրս տենանք։ Ասեցի, դե ես կգամ, հետո գնացել եմ բաժին, գնացել եմ միլպետի մոտ գնացել եմ, այնտեղ ինչ-որ կաշարքի մասին էր հարցնում, բաներ անում, սենց անհասկանալի ինձի բաներ էր հարցնում, ասեցի, որ տենց բաներ չի եղել, ասեց, լավ չի եղել, գնա։ Հետալուց հետո ժամը 6-7-ի կողմերը եկան նորից, ես էդ մեր տուն, այդ վաղթ եկան մեր խանութ, խանութում կայնած էի, ձեռները սովորելով նստացրել են ավտոն, սաղ ճանապարհին ծեծել են, տարել են, ընդեղ էլ ասում էին, իջնեք քաղմասի դեմը, ասֆալտին քաշտալով կտանեք, նույն ձևի ուրտկես քաշել էին գլխիս, քիչ էլ տենում, ով է ասում, ինչ ասում, բայց անդադար սաղ ճամփին խփում էին, բա քեզ շատ դիմանգանք, ասում ես եկել եմ ձեր պետի մոտ, ինչի համար եք խփում կամ ինչի համար եք ինձ տանում, բա ձենը տարա, տենց ծեծելով հասցրեցին քաղմասի դեմը, պարկացել են ասֆալտին, քաշ են տալի, երկու օքի ոտերով դրելա մեջքիս, մի 6-7 հոգով էլ խփում են, խփեցին, տենց հանեցին 4-հարկ, մի 15-20 րոպել ընդեղ են ծեծել, հետո էլ են, բա ջեբերի ցթանի ինչ կա, հանել եմ, բա դիր ջեբըտ գնա, թուր իմացություն այլը, ու այդքան բան։ Քանի հոգով էին։ Դե որ գլխիս քաշած էր կուրտկես չտեսա, բայց մինիմում մի 10 հոգի կլնեին, այդքան բան ա եղել։ Դուք ձեր ոտով հետ եք վերադարձել տուն։ Դե հայրս ու եղբայրս եկել էին ընդեղ, տենց իրենց հետ, արդեն ես հետ վերադարձատուն։ Վերադարձատուն արդեն գիշերը մի քիչ վատացա, առավոտը էլ լավ չէ, ասի երևի եթամ հիվանդանոց ուտել, ինձ լավ չէ զգում, այդքան բան։ Իսկ կոնֆլիկտներ եղել են։ Ես ընդհանրապես սաղ կյանքը շինարարությունից բացի ուրիշ գործ չեմ արել, ոչ մի գործունեության մեջ չեմ եղել, որ ինչ-որ մի կոնֆլիկտ ունենամ, ինչ-որ մեկի հետ էլ չեմ վիճվել, որ ինչ-որ խնդիր լիներ։ Ես ընդհանրապես ոչ մի բնագավառի մեջ չկամ, բացի աշխատելուց։ Ձեզ անհանգստացնում էին առաջին անգամ, այսպես հարց ձևակերպեմ, քրեական։ Տարուց ավել է, 2 տարի անդադար անհանգստացնում են։ Բայց պատճառը ներկայացնում։ Պատճառը երևի Արթուր Ասատյանի մոտ եմ աշխատում դրա համար, էլի։ Ուզում են, չգիտեմ, ինչ անեն, չաշխատենք, այս երկրից թողենք, այդանք երևի ուրիշ բան չեն ուզում։ Այս պահին Արթուր Ասատրյանի համար եք միայն աշխատում, պատվերը ընդունված է միայն իր կողմից։ Սաղի մոտ էլ շինարարություն եմ անում, ով պատվեր տալիս է, անում եմ, որովհետև այսօր հազիվ կարում ես ապրես, պետք է մի բանով անպայման զբաղվես, որ կարենաս ընտանիքդ պահես։ Ինձ է դիմել Մխիթար Հովանիսյանը, որպեսզի իրեն ցույց տամ փաստաբանական օգնություն և ներկայացնեմ իր շահերը։ Մխիթար Հովանիսյանի հետ ունեցած զրույցի ընթացքում տեղեկացել են, որ վերջինս 1 օր առաջ ոստիկանության վաղարշապատի բաժնի աշխատողների կողմից ապօրինի կերպով իր կամքին հակառակ առանց որևէ անհրաժեշտության տարվել է ոստիկանության վաղարշապատի բաժին, և տարվելու ընթացքում և ոստիկանության վաղարշապատի բաժնի Բաքում և վաղարշապատի բաժնում ծեցի է ենթարկվել ոստիկանության աշխատակիցների կողմից, ովքեր եղել են մեծ մասը քաղաքացիական հագուստով, ծեցի են ենթարկել, խոշտանգել են նրան, հատակներին քարշ են տվել, փաստացի, որից առանց որևիցե պատճառ ասելու, առանց որևիցե բանի մասին տեղեկացնելու, այնուհետև ասել են, որ թուրիմացություն է եղել և կարող է գնալ։ Մխիթար Հովանիսյանը ոստիկանության վաղարշապատի բաժնի շենքից հեռացել է, գնացել է, եղբայրը և հայրը ներկային եղել նրան ապօրինի բերման ենթարկելուն, և դրա հետ կապված նրանք նույնպես եկել են ոստիկանության վաղարշապատի բաժնի Բաք, իրենց մեքենայով տարել են Մխիթար Հովանիսյանին իրենց հետ, այնուհետև գիշերը վատ է զգացել, առողջական խնդիրներ է ունեցել, և այսօր առավոտյան կրկին վատ է զգացել և դիմել է
բժշկական օգնություն ստանալու համար, նաև տեղեկացրել է ինձ, որպեսզի ես ներկայացնեմ ցույց գործով իր շահերը։ Այս պահին ոստիկանության տեսուչ չկար, ներկայացել էր ընդունարան հիվանդանոցի, հայտնեց, որ շուտով հաղորդման բլանկը կբերեն և հաղորդում կվերցնեն Մխտար Հովհաննիսյանից, բայց երևի արդեն կես ժամ անցել է, դեռևս որևիցե մեկը այդ հաղորդման արձանագրությունը չի բերել, որպեսզի Մխտար Հովհաննիսյանը հաղորդում տա հանցագործության դեպքի վերաբերյալ։ Այնուամենայնիվ ես ինքս պատրաստվում եմ հաղորդում ներկայացնել հանցագործության մասին և կարծում եմ, որ իրապահ մարմինները պատշաճ քննություն կիրականացնեն և բոլոր մեղավոր անձանց կենթարկեն պատշաճ պատասխանատվության։ Մեզ հաջողվեց նաև ստանալ Մխիթար Հովհաննիսյանի բերման ենթարկելու կադրերը։